Իշխող ուժին եւ որոշ աշխարհաքաղաքական ուժերի ազդեցության տակ գտնվող մարգինալներին մի կողմ դրած, հասարակական քաղաքական դաշտում կան արդյոք քիչ թե շատ ճանաչված ուժեր կամ գործիչներ, ովքեր կարող են կասկածի տակ դնել հայրենական պատերազմում տարած հաղթանակի կարևորությունը եւ դրանում հայ ժողովրդի ճակատագրումը։ Կան մարդիկ, ովքեր կարող են ուրանալ հայ ժողովրդի տարբեր հատվածների, Հայաստանի, Սովետական Միության այլ հանրապետությունների եւ դրանից դուրս գտնվողների մասնակցությունը մեծ հաղթանակի գործում։ Կարծում եմ, եթե նույնիսկ կա էլ, ապա խիստ աննշան թիվ են կազմում եւ նրանց ձայնը ճնշող մեծամասնության դիրքորոշմամբ խլանում է։ Ի դեպ, նաև ուզում եմ տեղեկացնել, որ բուն տեքստի հետ կապված որևէ պաշտոնական առաջարկ չի ստացվել, սակայն տեքստը արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նիստում բացասական եզրակացություն է ստացել։ Անհեթեթ դիտարկումների նոմինացիան շատ թեժ էր, սակայն կարծում եմ, որ առաջին տեղում այն չակերտավոր հակափաստարկներ, որ հաղթանակի կամ տոնական օրերի հետ կապված վերջին տասնամյակում ԱԺ հայտարարության տեքստեր չեն ընդունվել, դրանք որպես կանոն եղել են ողբերգությունների եւ հիշատակումների դեպքում, ուստի ԱԺ-ում նման մշակույթ չկա։